Բարև ձեզ։ Այսօրվա մեր դասում մենք կառուցելու ենք մեր առաջին դետալը, որը ունենալու է իսկական նախատիպ։ Նախ մեզ անհրաժեշտ է վերցնել այդ դետալի անհրաժեշտ չափսերը։ Այժմ դիտենք այն տեսահոլովակը, որտեղ ես կատարում եմ համապատասխան չափումները։ Այսօր մենք կառուցելու ենք ահա այս դետալի եռաչափ մոդելը։ Այս դետալը իրենից ներկայացնում է մետաղական կոնստրուկտորի մի փոքր դետալ։ Այս դետալի եռաչափ մոդելը ստեղծելու համար նախ պետք է վերցնենք այս դետալի հիմնական չափսերը։ Դրա համար գրատախտակի վրա գծենք նրա մոտավոր էսքիզը։ Եվ այդ էսքիզի վրա նշանակենք այն հիմնական չափսերը, որոնք մեզ հարկավոր են։ Դա համապատասխանաբար երկարությունն է, լայնությունը, հաստությունը, ինչպես նաև այս օղակների տրամագիծը։ Այժմ կատարենք չափումը։ Չափումը իրականացնելու ենք էլեկտրական ձողականոնով։ Կարող ենք կիրառել նաև սովորական կանոն կամ մեխանիկական ձողականոն։ Պարզապես այս տարբերակի դեպքում մեր չափման ճշտությունը կլինի ավելի մեծ։ Ինչպես կարող եք տեսնել, իմ դեպքում ձողականոնը չափում է ստորակետից հետո ևս 2 թիվ։ Վերցնենք համապատասխան չափսերը։ Հաստությունը կազմում է 10 մմ։ Երկարությունը 29,75 մմ։ Այժմ չափենք անցքի տրամագիծը։ Անցքի տրամագիծը չափելու համար մենք ձողականոնի վրա ունենք ևս մի Անցքի տրամագիծը չափելու համար մենք օգտագործում ենք ձողականոնի հակառակ հատվածում գտնվող ահա այս անցքերը չափելու համար նախատեսված գործիքը։ Մեր անցքի տրամագիծը կազմում է մոտավորապես 3,71 մմ։ Այժմ չափենք մեր դետալի հաստությունը։ Մեր դետալի հաստությունը կազմում է 0,8 մմ։ Ահա եւ վերջ, մենք չափսերը վերցրեցինք։ Ինչպես կարող էինք տեսնել, մենք կատարեցինք բոլոր անհրաժեշտ չափումները։ Այժմ կառուցենք կոնստրուկտորի եռաչափ մոդելը։ Ընտրում ենք համապատասխանաբար 2D էսքիզ, ընտրում ենք այն հարթությունը, որում կատարվելու է էսքիզի ստեղծումը, ակտիվացնենք հրահանգների պատուհանը, այժմ սկսենք կառուցել մեր էսքիզը։ Ինչպես կարող ենք նկատել, այս էսքիզը ունի պազի տեսք։ Ընտրում ենք համապատասխանաբար պազ հրահանգը, գծում կամայական հատվածում, կամայական չափսերով։ Այժմ ընտրում ենք ռազմիերի, ներմուծում ենք մեր պազի համապատասխանաբար երկարությունը, որը կազմում էր 29,75 մմ, ընդունենք։ Այժմ չափենք ահա այս չափսը։ Ինչպես հիշում ենք, բարձրությունը կազմում էր 10 մմ, ընդունենք։
Այժմ գծենք նրա ներսում գտնվող օղակները, ընտրում ենք окружность, ընտրում ենք ահա այս կետը և ներմուծում մեր շրջանագծի տրամագիծը 3,71 մմ, Enter։ Այժմ ներմուծենք մյուս շրջանագիծը և երրորդը։ Այժմ, որպեսզի այդ շրջանագծերը լինեն իրար հավասար, ընտրում ենք համապատասխանաբար равенство կախվածությունը, ընտրում այս շրջանագիծը և այս շրջանագիծը, այս շրջանագիծը և այս շրջանագիծը։ Ահա և վերջ, մեր շրջանագծերը ունեցան հավասար տրամագծեր։ Այժմ մեզ անհրաժեշտ է, որ ահա այս շրջանագիծը գտնվի այս երկու շրջանագծերից ուղիղ մեջտեղում, այսինքն սիմետրիայում, վերցնենք ատրեզը հրամանը, գծենք այս շրջանագծից մի ուղղահայաց, ընտրենք սիմmetrичность, ընտրենք ահա այս պատկերը և այս պատկերը և ընտրենք առանցքը։ Ահա և վերջ, այժմ մեր շրջանագծերը կառուցվել են սիմետրիայի առանցքով։ Այժմ կարող ենք ընդունել մեր էսքիզը։ Այժմ մեզ անհրաժեշտ է կատարել մի գործողություն, որը կոչվում է выдавливание։ Այդ գործողությունը գտնվում է ահա այս հատվածում, այն ամենահաճախ օգտագործվող գործողություններից մեկն է։ Ընտրում ենք այս գործողությունը, ընտրում համապատասխանաբար այն կոնտուրը, որի հետ ուզում ենք կատարենք այս գործողությունը։ Inventor ծրագիրը ավտոմատ գտնում է կոնտուրները։ Մեր դեպքում մենք ունենք 4 տիպի կոնտուր։ Դա առաջին այն կոնտուրն է, որը շրջապատում է մեր օղակները, իսկ մյուսը դա համապատասխանաբար մեր 3 օղակներն են։ Ընտրում ենք համապատասխանաբար այս կոնտուրը և ընտրում, թե ինչ հեռավորություն է ունենալու մեր գործողությունը։ Ինչպես հիշում ենք, չափումների արդյունքում ստացանք 0,8 մմ։ Ընտրում ենք, սեղմում ենք OK, ընդ որում նշեմ, այստեղ, ինչպես տեսնում ենք, կա երկու տարբերակ։ Առաջինը կոչվում է ծիել, այս դեպքում մենք արտամղում ենք ահա այսպիսի պատկեր, այսինքն արտամղում ենք ամբողջ կոնտուրը։ Եթե մենք ընտրենք ահա այս տարբերակը, որը կոչվում է poverchность, այս դեպքում արտամղումը կկատարվի միայն եզրային հատվածներում կոնտուրի։ Մենք ընտրում ենք ծիելը և OK։ Ահա և վերջ, մեր եռաչափ մոդելը պատրաստ է։ Այժմ, որպեսզի այն դառնա դետալ, մեզ անհրաժեշտ է ընտրել այն նյութը, որից պատրաստված կլինի դետալը։ Inventor ծրագիրը հնարավորություն է տալիս ընտրել ցանկացած տիպի նյութ։ Մեր դեպքում նյութը կընտրենք ալյումինի։ Ահա այստեղ, ինչպես տեսնում եք, շատ մեծ ցանք մենք ունենք և կարող ենք ընտրել ցանկացած տեսակի նյութ։ Ընտրենք ահա այս տեսակը՝ ալյումինի 6061։ Այնուհետև մենք կարող ենք ընտրել այն գույնը, որը ուզում ենք ունենալ։ Մեր դեպքում ընտրենք ալյումինի պոլիրովանի։ Ահա և վերջ, ինչպես տեսնում ենք, մեր դետալը ամբողջությամբ պատրաստ է։ Եթե մենք այն պտտենք, ինչպես տեսնում ենք, այն նույնիսկ կարողանում է լույս արտացոլել։ Այժմ պահպանենք այս դետալը։ Դետալի անվանումը դնենք hard 3։ Hard, այսինքն մենք ուզում ենք ցույց տալ, որ այս դետալը իրենից ներկայացնում է hard դետալ, այսինքն չունի ոչ մի ծռվածություն, իսկ 3 ցույց ենք տալիս համապատասխանաբար մեր անցքերի քանակը։ Սохранить։ Ահա և վերջ, մեր դետալը ցենք մեր մյուս դետալը։ Այդ դետալը իրենից ներկայացնելու է շարժիչի մխոցը։ Շարժիչի մխոցը պատրաստելու համար օգտվելու ենք ահա այս գծագրից։ Ինչպես կարող ենք նկատել, այս գծագրում ցուցադրված է նրա բոլոր անհրաժեշտ չափսերը։ Էսքիզը կառուցելու ենք հետևյալ կերպ։ Կառուցելու ենք մեր դետալի միայն մեկ հատվածը,
Իսկ մյուս հատվածը այն ստեղծելու ենք արդեն մի գործիքի միջոցով, որը կոչվում է վրաշենիա, որի մասին կխոսենք մի փոքր ուշ։ Այժմ կառուցենք մեր դետալը այս գծագրի հիման վրա։ Մենք արդեն ընտրել ենք մեր հարթությունը, այն իրենից ներկայացնում է XY հարթությունը, սկսենք մեր գծելը։ Ընտրում ենք ատրեզք, առաջին չափսը, որը տեղադրելու ենք, դա ներկայացնելու իրենից մեր մխոցի տրամագիծը, սակայն քանի որ մենք գծում ենք նրա կեսը, ուստի գծելու ենք նրա շաղավիղը։ Տրամագիծը կազմում է 75.9 մմ, հետևաբար նրա շաղավիղը կկազմի 37.95 մմ։ Գծում ենք այդ չափսը, ընդ որում որպես մեր դետալի կենտրոն ընտրելու ենք օրդինատների առանցքը։ Հաջորդ չափսը, որը տեղադրելու ենք, դա լինելու է համապատասխանաբար ահա այս բարձրությունը, որը կազմում է 7.9 մմ, 90 աստիճան անկյան տակ 7.9 մմ։ Խորությունը կազմելու է համապատասխանաբար 3.3 մմ։ Ահա այս բարձրությունը մեզ մոտ կազմելու է 1.8 մմ։ Այս հատվածը նույնպես կազմելու է 3.3 մմ։ Ահա այս բարձրությունը կազմելու է համապատասխանաբար 3 մմ։ Ինչպես կարող ենք նկատել, այս խողոչները իրենցից ներկայացնելու են այն արվակ, որտեղ տեղակայվելու են մխոցաօղերը։ Ահա այս բարձրությունը կազմելու է համապատասխանաբար 2.2 մմ։ Ահա այս բարձրությունը ևս կազմելու է 3 մմ։ Ահա այս հատվածի բարձրությունը մեզ մոտ կազմելու է համապատասխանաբար 4.2 մմ։ Իսկ ահա այս հատվածի բարձրությունը, ինչպես տեսնում ենք, 57.6 մմ։ Այնուհետև գծենք ահա այս հատվածի երկարությունը, որը կազմում է 16 մմ։ Այնուհետև կազմելու ենք բարձրությունը, որը կազմում է 8 մմ։ Միացնում ենք մեր դետալի կենտրոնի հետ։ Այժմ մենք պետք է ստանանք նրա ներքին չափսերը, որի միջոցով ստանալու ենք մխոցի հաստությունը։ Դրա համար, ինչպես տեսնում ենք էսքիզից, մենք ունենք տրամագիծ ներքին, որը կազմում է 66.9 մմ, հետևաբար նրա կեսը կկազմի 33.45 մմ, իսկ նրա հեռավորությունը կազմում է 5.7 մմ, հետևաբար գծում ենք մի փոքր հատված, ահա այստեղ այն ուղղահայաց հատված է, որի երկարությունը կազմում է 5.7 մմ, ահա այս հատվածից ստանում ենք մեր ներքին տրամագիծը, որը մեր մոտ կազմում էր 33.45 մմ։ Հաջորդը մենք պետք է գծենք ահա այս հատվածի երկարությունը,
որը մեզ մոտ կազմում է համապատասխանաբար ահա այս երկարությունից հանած այս բարձրությունը, որը կազմում է 53 մմ, 74-ից հանում ենք 53, հետևաբար այս հատվածի երկարությունը մեզ մոտ կազմելու է 21 մմ, թեքվածությունը լինելու է 90 աստիճան, Enter. Այժմ մենք պետք է կառուցենք ահա այս հատվածը, որը ինչպես տեսնում ենք գտնվում է ահա այս հատվածի ուղղությամբ։ Այժմ գծենք ահա այս հատվածը, որի երկարությունը կազմում է 53 մմ։ Այժմ գծենք մի ուղիղ, և դարձնենք այս ուղիղը առանցքային գիծ, դրա համար ընտրում ենք այս ուղիղը և ընտրում ենք ահա այս հրամանը, որը կոչվում է осевая լինիա, այդ դեպքում այն դառնում է որպես առանցք, որի նկատմամբ մենք կարող ենք իրականացնել մեր պտույտը։ Այժմ ընտրենք 3D մոդել, создать և ընտրում ենք вращение։ Ահա ինչպես տեսնում ենք, մեզ մոտ գործողությունը արդեն ամբողջությամբ կատարվել է, ընդունում ենք այն և վերջ, մեր մխոցը գրեթե պատրաստ է։ Այժմ մենք պետք է ստեղծենք համապատասխանաբար մեր անցքը, ինչպես տեսնում ենք, ինչպես նաև կարող ենք նկատել ահա այս հատվածում կա մի փոքր ներս ընկած հատված, որը սակայն մեր դեպքում չի ստացվել, այն նույնպես պետք է կատարենք։ Ոնց ենք կատարելու այդ գործողությունը։ Այդ գործողությունը կատարելու համար կա մի հրահանգ, որը կոչվում է рабочая плоскость։ Ինչի համար է այս հրահանգը։ Ընդհանրապես մենք դետալի վրա կարող ենք ստեղծել ևս մեկ էսքիզ և նրա վրա արդեն ստեղծել մեր ուզած դետալը կամ կատարել որևէ գործողություն, սակայն դա վերաբերվում է ինչպես աշխատանքային հարթությանը, այնպես էլ դետալի հարթ հատվածներին, սակայն օղավարաձև ահա այսպիսի հատվածների վրա էսքիզ կառուցելը հնարավոր չի սովորական եղանակով։ Դրա համար մենք պետք է ստեղծենք աշխատանքային հարթություն, որի վրա կկատարվի էսքիզի կառուցումը։ Դրա համար ընտրում ենք рабочая плоскость, այստեղ կա տարբեր եղանակներ։ Մենք օգտվելու ենք այս եղանակներից մեկից, այս եղանակը կոչվում է կասательная поверхность к параллельной плоскости։ Ընտրում ենք այս հրահանգը, այժմ մենք պետք է ընտրենք այն հիմնական հարթությունը, որին զուգահեռ կառուցվելու է մեր աշխատանքային հարթությունը, ընտրենք համապատասխանաբար օրինակ XZ հարթությունը, այժմ մենք պետք է ընտրենք համապատասխանաբար այն հատվածը, որտեղ կառուցվելու է մեր աշխատանքային հարթությունը, ընտրենք համապատասխանաբար մեր շրջանագծի կողմը, սեղմենք, եթե այժմ մենք պտտենք, կտեսնենք, որ մենք ստացել ենք ահա այսպիսի հարթություն, որը կառուցված է մեր գլանին շոշափող և որը գտնվում է զուգահեռ աշխատանքային հարթություններից XZ հարթությանը։ Այժմ կառուցենք համապատասխանաբար մեր էսքիզը, դրա համար դուրս են գալիս հրահանգից SC-ով, այժմ սեղմում ենք մկնիկի աջ կոճակը և ընտրում ենք նովի էսքիզ և ընտրում ենք մեր ստեղծած աշխատանքային հարթությունը։ Այժմ մենք կարող ենք կատարել մեր էսքիզի կառուցումը։ Նախ մենք պետք է կառուցենք համապատասխանաբար մեր շրջանագիծը։ Բացենք մեր գծագիրը, ինչպես տեսնում ենք, մենք ունենք ահա այսպիսի շրջանագիծ, որի տրամագիծը կազմում է 22.2 մմ։ Կառուցենք համապատասխանաբար այդ շրջանագիծը։ Համապատասխանաբար տրամագիծը 22.2 մմ, ընդունում ենք, Enter։ Ինչպես կարող ենք նկատել, մենք այն կառուցել ենք սկզբնակետում, հետևաբար
Այն գտնվում է ուղիղ մեջտեղի հատվածում։ Այժմ ընտրենք մոդել և ընտրենք համապատասխանաբար выдавливание, ընտրում ենք մեր պատկերը, այս դեպքում մենք պետք է ընդունենք ահա այս տարբերակը, որը կոչվում է վычիտանիա, այս դեպքում մենք կարող ենք ստեղծել անցք համապատասխանաբար մեր դետալի մեջ, ռաստայանիը փոխում ենք, ընտրում ենք всё, որպեսզի լինի անցքն ամբողջությամբ և ընդունում ենք, ինչպես կարող ենք տեսնել, մեր անցքը կառուցված է, եթե մենք ուսումնասիրենք գծագիրը, մենք կտեսնենք ահա այսպիսի հատված, այժմ գծագրի մեջ ավելացնենք ահա այս հատվածը, դրա համար ստեղծում ենք նոր էսքիզ, ահա այս հարթության վրա, այժմ գծենք համապատասխան երկրաչափական պատկերը, դրա համար ընտրում ենք ատրեզք, գծում ահա այսպիսի հատված, հավասարեցնում այս երկու հատվածների երկարությունը, այժմ կարող ենք գծել մի այսպիսի ուղիղ, ֆիքսենք այն, այնուհետև անենք այնպես, որ այս երկու հատվածները լինեն այս ուղուն սիմետրիկ, ընտրում ենք սիմետրիկություն, համապատասխանաբար ընտրում ենք այս և այս ուղիղները, ընտրում առանցքը, ահա և վերջ, ինչպես տեսնում ենք, մեր պատկերը այժմ սիմետրիկ է, այժմ ընտրենք ռազմիրը, ինչպես տեսնում ենք, մենք չունենք այս չափսերը, դրա համար դնենք նրանց արժեքները մոտավոր, եթե մենք նայենք այլ էսքիզների չափսերին, կարող ենք մոտավորապես այս չափսը դնել 2 մմ, իսկ այս չափսը 3 մմ, վերադառնանք մեր էսքիզին, այս չափսը 3 մմ, այս չափսը 2 մմ, այժմ միացնենք այս չափսերը մեր շրջանագծի հետ, դրա համար կա մի հրահանգ, որը կոչվում է պրոյեցիրվանիե, ընտրում ենք այս հրահանգը, ընտրում ահա այս և այս կողմերը, ինչպես տեսնում ենք, նրանք դառնում են դեղին գույնի, դա նշանակում է, որ մենք կարող ենք կատարել որևէ գործողություն, այժմ ընտրենք зависимость совмещения, ընտրենք այս կետը և այս շրջանագիծը, ահա և վերջ, ինչպես տեսնում ենք, մենք այն գցեցինք, ջնջենք այս հատվածը, միացնենք ահա այս հատվածները, ընտրենք դուգապատրիոմ տոչկը, այս կետը, այս կետի հետ, և ահա այստեղ, ահա և վերջ, այժմ ընտրենք 3D մոդել, այնտեղից ընտրենք выдавливание, ընտրենք այն կոնտուրը, որը պատրաստվում ենք արտամղել, ընտրենք вычитание, расстояние ընտրենք ամբողջությամբ,
Եվ օքեյ։ Այժմ թաքցնենք մեր աշխատանքային հարթության տեսանելիությունը։ Այժմ վերադառնանք մեր գծագրին և գծենք ահա այս հատվածը։ Այս գործողությունը մենք կարող ենք կատարել հետևյալ կերպ. ընտրենք հարթությունը XZ և ստեղծենք էսքիզ։ Inventor ծրագրի մեջ մենք կարող ենք հատել մեր դետալը ցանկացած հարթությունում և նրա ներսում կատարել էսքիզներ, որոնց հիման վրա կկատարվեն գործողություններ։ Դրա համար կա ահա այսպիսի մի կոճակ, որը կոչվում է разрезать модель։ Ընտրում ենք այս կոճակը, այն կարելի է ակտիվացնել նաև F7 կոճակի միջոցով ստեղնաշարից։ Ընտրում ենք։ Ինչպես տեսնում ենք, մեր դետալը այս պահին կտրված է և մենք տեսնում ենք, թե ինչ տեսք ունի այն ներսում։ Այժմ ստեղծենք մեր համապատասխան դետալը։ Նախ տեսնենք, թե ինչ երկարություն է այն ունենալու։ Եթե մենք նայենք չափսերը, ապա կարելի է այս չափսերի հիման վրա հաշվարկել նաև մեր ուզած չափսը։ Ինչպես կարող ենք նկատել, ամբողջական տրամագիծը կազմում է 75.9 մմ, իսկ ահա այս հատվածների երկարությունը կազմում է համապատասխանաբար 16 մմ։ Հետևաբար, եթե մենք 75.9-ից հանենք 32, այսինքն 16-ի կրկնապատիկը, ապա կստանանք 43.9, որն էլ կլինի ահա այս հատվածի երկարությունը, բարձրությունը նշված է 8 մմ։ Անցնենք մեր էսքիզի կառուցմանը։ Էսքիզը կառուցելու համար ընտրում ենք проецирование геометрии, ընտրում ենք ահա այս հատվածը, ընտրում ենք отрезок, գծում հատված, այստեղ և այստեղ, գծում ենք հատված նաև ահա այստեղ։ Այժմ ընտրում ենք սիմետրիչնի հրահանգը, ընտրում այս հատվածը և առանցքը։ Ահա և վերջ, այս հատվածները գտնվում են ուղիղ մեջտեղում։ Այժմ ընտրենք равенство, անենք այնպես, որ այս հատվածի և այս հատվածի երկարությունները լինեն իրար հավասար։ Այնուհետև ընտրենք размеры, այս հատվածի երկարությունը նշանակենք 8 մմ։ Ինչպես տեսնում ենք, մյուս հատվածը ևս դարձավ 8 մմ։ Այժմ միացնենք այս երկու հատվածները։ Размеры և համապատասխանաբար նշանակենք այս հատվածի երկարությունը, որը ըստ մեր հաշվարկների կազմում էր 43.9 մմ։ Ընդունենք։ Ահա և վերջ, մեր հատվածը պատրաստ է։ Այս գիծը կարող ենք ջնջել։ Այժմ փակենք այս հատվածը։ Ընտրենք 3D մոդել, այնտեղից ընտրենք выдавливание, ընտրենք հակառակ ուղղությունը, вычитание, ընտրենք все, ընտրենք սիմետրիչնը, որպեսզի գործողությունը կատարվի երկու ուղղությամբ և օքեյ։ Ահա և վերջ, ինչպես տեսնում ենք, մեր հատվածը նույնպես պատրաստ է։ Այժմ գծենք մեր դետալի վերջին հատվածը։ Եթե նայենք գծագրին, ապա մեր դետալի վերջին հատվածը դա ներքին օղակն է, որը նախատեսված է մխոցը շարժաթևին միացնելու համար։ Այդ օղակը ստեղծելու համար մտնում ենք մեր դետալը, այժմ մեզ անհրաժեշտ է ստեղծել աշխատանքային հարթություն։ Աշխատանքային հարթությունը այս դեպքում ստեղծելու ենք ահա այս տարբերակը смещение относительно плоскости։ Այս դեպքում մենք կստեղծենք աշխատանքային մակերևույթ, որը հիմնականից տեղափոխված կլինի առաջինին զուգահեռ որոշ հեռավորության վրա։ Ընտրում ենք այս տարբերակը, այժմ ընտրում ենք այն հարթությունը, որին զուգահեռ լինելու է մեր
Աշխատանքային հարթությունը ընտրում ենք XZ հարթությունը, այժմ մեզ անհրաժեշտ է նշել այն հեռավորությունը, որի վրա կառուցվելու է դետալը, ընտրենք 10 մմ, ընդունենք, այժմ դուրս գանք հրահանգից SC կոճակի միջոցով, սեղմենք աջ ստեղնը, ընտրենք նովը էսկիզ, ընտրենք ահա այս աշխատանքային հարթությունը, այժմ, որպեսզի կառուցենք մեր էսքիզը, մեզ անհրաժեշտ է հատել մեր դետալը, սեղմում ենք ահա այս կոճակը, այժմ մեզ անհրաժեշտ է ստեղծել շրջանագիծ, մեզ անհրաժեշտ է, որ այդ շրջանագիծը լինի ահա այս շրջանագծի կենտրոնից, իսկ նրա տրամագիծը կազմում է համապատասխանաբար 26.8 մմ, դրա համար ընտրում ենք проецирование գեոմետրի, ընտրում ենք ահա այս հատվածները, այժմ ընտրում ենք окружность և ընտրում ահա այս շրջանագծի կենտրոնը, դրա համար կարող ենք ցանկացած տեղում գծել մեր շրջանագիծը, նշել նրա տրամագիծը, որը կազմում է 26.8 մմ, այնուհետև ահա այս շրջանագծի վրայից գծում ենք ևս մեկ շրջանագիծ, որը ունենում է նույն տրամագիծը, (22.2 մմ), Enter, ահա և վերջ, այժմ ընտրում ենք зависимость концентричности, ընտրում ենք այս շրջանագիծը և այս շրջանագիծը, ահա և վերջ, այս շրջանագծերը ունեն այս պահին նույն կենտրոնը, այժմ կատարենք մեր գործողությունը, ընտրում ենք 3D մոդել, создать և կատարում ենք արտամաղում, ընտրում ենք համապատասխանաբար ահա այս կոնտուրը, ընտրում ենք ուղղությունը, ահա այս, ընտրում ենք ահա այս ուղղությունը, այնուհետև որտեղ գրած է расстояние փոխում ենք, ընտրում ենք до выбранного, ընտրում ենք մեր ահա այս պատկերը և վերջ, ընդունում ենք մեր էսքիզը, ահա և վերջ, եթե մենք պտտենք, կտեսնենք, որ մեր ներքին օղակը կառուցված է, մենք թաքցնում ենք մեր աշխատանքային տիրույթի տեսանելիությունը, համապատասխանաբար պահում ահա այս կոճակի վրա, սեղմում աջ կոճակը և հեռացնում ահա այս նշանը, որը կոչվում է видимость, հեռացնում ենք այս նշանը, այժմ կատարենք վերջին գործողությունը, կառուցենք ահա այս պատկերի հայլային արտացոլումը հակառակ հատվածի վրա, դրա համար համապատասխանաբար ընտրում ենք зеркальное отображение, ընտրում մեր էլեմենտը, այնուհետև ընտրում ենք այն հարթությունը, որի նկատմամբ կատարվելու է հայլային արտացոլումը, մեր դեպքում YZ, և ընդունում, OK, ահա և վերջ, ինչպես տեսնում ենք, մեր ներքին օղակը ևս պատրաստ է, այսպիսով մենք ստացանք ահա այսպիսի պատկեր մեր ստացված գծագրի հիման վրա, այսպիսով, այսօր մենք սովորեցինք հետևյալ գործողությունները, դա выдавливание, այսինքն արտամղում գործողությունը, որի միջոցով մենք կարող ենք հաստություն տալ մեր ցանկացած պրոֆիլի դետալին, ընդ որում արտամղումը մենք կարող ենք կատարել տարբեր եղանակներով, ինչպես միուղղությամբ, այնպես էլ հակառակ ուղղությամբ, նաև երկու ուղղությամբ, սիմետրիկ և ասիմետրիկ եղանակներով, այնուհետև ուսումնասիրեցինք մի գործողություն, որը կոչվում է вращение, հասկացանք, որ այդ գործողության միջոցով մենք կարող ենք կառուցել կլոր հատույթ ունեցող դետալներ, տարբեր պրոֆիլի, ինչպես նաև ծանոթացանք այն հրահանգին, ըստ որի ցանկացած գիծ մենք կարող ենք դարձնել առանցքային, այն մենք կատարեցինք осевая линия հրահանգի միջոցով, որը գտնվում է էսքիզների հատվածում,
Այնուհետև սովորեցինք, որ մենք կարող ենք ստեղծել աշխատանքային տիրույթ մեր հիմնական հարթության նկատմամբ, որն ունի տարբեր եղանակներ. ուսումնասիրեցինք առաջինը смещение относительно плоскости և касательное к поверхности параллельно плоскости, այս երկու տարբերակները ուսումնասիրեցինք, ինչպես նաև սովորեցինք, որ մենք կարող ենք մեր դետալի դերսում կառուցել էսքիզներ նախապես կտրելով մեր դետալը, որը կատարվում է ահա այս կոճակի միջոցով, որը կարելի է ակտիվացնել նաև F7 կոճակով, ինչպես նաև ծանոթացանք պրոյեկցիռվանիե գեոմետրի հրահանգի հետ, որի միջոցով մենք կարող ենք պրոյեկտել մեր ցանկացած պատկերը հարթության վրա։ Այսպիսով, այս դասը ինձ թվում է բոլորին շատ հետաքրքրեց, մյուս դասերը նույնպես կլինեն այսպիսի ֆորմատի մեջ, այսինքն ես կստեղծեմ իսկական դետալներ գծագրերի և նրանց իրական նախատիպերի հիման վրա և յուրաքանչյուր նոր դետալը ստեղծելիս ես կբացատրեմ ինվենտորի բոլոր հնարավորությունները։ Ես կաշխատեմ ստեղծել այնպիսի դետալներ, որպեսզի յուրաքանչյուր նոր դետալ ստեղծելիս մենք սովորենք ավելի և ավելի շատ նոր հրահանգներ։ Այսպիսով բոլորին շնորհակալություն եմ հայտնում ուշադրության համար, մինչ նոր հանդիպում։